Makrui kuiru vor askajist meg jamarach mezme pajnovetsav yev yergin knats 23 derinere yev ergjanchnayi dera anger zoren siro yev agotki nevirvats kuir mener vor verchin mekani derinere hivantutyan yev dariki permam cher gernal zhogovnerum hajakhel bats ur vor ketnver ir yegats teg arten mnayun agotajogov megar yev yer ir mahen mekani jamarach Antratartsav vor derezink gigantche ir harazantnere kove gantchets yev asav yesim agertam yergink pidi ertam gigantchvim yev amene miassin avotetsin yev ir harazantner astro shnorkin hantsnets yev mnak parov tsdesutyun asav inch vor voch mek urish ants gerna asel tsdesutyun Երբ որ գիտե որ հավիդան ավես պիտի գործվի եւ փրկության վստահությունը ունի։ Եվ հետո նա եւ միշտ կողմը լուր գավ, որ ինքը գուկա որպեսի թռները բացվին։ Գիտեք շքեղ աբարանքներ երբ որ մեկը պիտի երթա, դուրս բահանքներ գան եւ ինքնաշարժին առջև թռները կոծ կլան։ Եվ մինչեւ որ ներսեն լուրջի դրվի, որ ասանք անցնո պիտի կա մեր հյուրն է, մեր բարեկամն է, ադ արկելքը չի վերնա։ Եվ միայն երբ որ ներսեն լուր դրվի, անադեն է, որ արկելքը գվերնա, որպեսի հյուրը կարենա ներս մտնել։ Եվ այս քույրը ճիշտ ատպես էրավ, հոս մնացողներում մնակ պարով էսավ, եվ հոնա լուր դվավ, իր հոգին աստուծո հանցնեց, թռները բացվեցան, եվ անոր համար իմ ագրնանք ասել, երանելի է, որովհետև դրոճմով ննչեց, եվ շատ անգերձորեն իր ասկականներում քիչ առաջ ասի, Քանի որ երթալ մգա, երանի որ մենք ամենս կարենանք ասպես, պատրաստ մնացողներուն տեսություն կարենալսել, երկինքը տեսնվելու հույսով, եւ լուրտալ, որ այո դեր հիմա գուկամ, ինչպես մեր դեր ըրավ, իր հորը ցերկերում մեջ հանցնեց իր հոգին։ Հոգին համար միակ աբահով հանցնելիք տեղը, միակ վստահելի տեղը, միակ դեղը, ուր գերնաս մեռնիլ, քանի որ ամենս պիտի մեռնիլ, հանդարդությունով մեռնիլ, ամբողջ թաղը օդը չի անել, չի պզգտել ինքսինքը, չլալ, անհույս կերպով չբորալ, երբ որ գրնաս աստուծո ասել, հայր, քու ձեռքերուդ մեջ կհանցնեմ իմ հոգիս։ Աստուծո խոսքերն երկու համարներով պիտի նայինք, առաջինը ծննդոց, առաջին գիրքը, Երկրորդ համարը առաջին գլխուն գսե աստուծո հոգին շուրերուն վրա գշարժեր։ Եվ վերջին գիրքը հայտնություն 23-րդ վերջին գլուխը եւ վերջին համարներում մեջը Դեր Հիսուս գսե 16-17-ը Ես Հիսուս իմ հրեշտակս կրգեցի այս բաները ձեզի վկայելու եկեղեցներում մեջ Ես Դավիթի արմատը ու ցեղն եմ ու առավոտյան բայձար աստղը, եւ հոգին ու հարսը գսեն եգուր, եւ ան որ գլսե թողսե եգուր, եւ ան որ ձարավ է թողքա, եւ ան որ գուզե գնաց չուրը ծրի արնե։ Երկու համարներ, առաջին կրկեն, սուրբ կրկին եւ վերջին կրկեն, եւ երկու կնալ գաշխադին մեզի աստուծո նգարակիրը եւ էությունը բացադրել, ով է աստված։ Մարդիկ գույր են, մեղավոր են, գարջադես են, շիլ են, անոր համար աստված ինքը զինքը գհայտնե, ինքը զինքը գծուցնե, դարբեր քույներով, վատկերներով, աստված ինքը զինքը գնգարե, գկծե, որպեսի դեսնենք եւ հասկնանք, թե ով է աստված, եւ զինքը կարենանք ճանչնալ եւ սիրել։ Ռոմեացված առաջին գլխում մեջ ասպես կգարտանք 19-րդ համար Վասնզի աստուծո վրայով կիդնալու բանը իրենց մեջ մարդոց մեջ հայտնի է որովհետև աստված անոնց հայտնեց քանզի աներևույթ բաները աշխարհի սկիզբեն ստեղծվածներով գիմացվին գտեսնվին այսինքն իր մշտնչենավոր զորությունը եւ աստվածությունը որբեսի անպատասխանի մնան Աստ բարերը ընդգծեցեք, դու նա անոնք, որ սուրբ գիրք ունին, քրետը վստահ են, որ ամենս ունինք,
պես ընդգծեցեք, որբեսի ան պատասխանի մնան։ Մի վախնակ Սուդանում քիդնականներն, դոկտորա ունեցողներն, հարուստներն, բանկայդնորեններն, շքեղ օտոքշողներն, սիգար խմողներն, որ գսեն ուր է աստված, ով է աստված, ասոնք բարատ պաներն, մենք չենք գիտեր աստված գամը, չի գամը։ Ամեն մարդ, ատամերը սկսյալ, մինչև վերջին մարդը, որ աշխարհ պիտի ծնի, ամենեն հարուստը, ամենեն քիդունը, 10 սաղատ նոբելյան մրցանակ առնող, ամենամեծ քրակետը, բանաստեղծը, նախագահը, ժեներալը, աստուծո առջև ամենալ անպատասխանի պիտի մնան, որովհետև աստված հայտնեց իրենց սրդի մեջ, գիտեն որ աստված կա, գիտեն որ թրախտ կա, գիտեն որ դժոխք կա, գիտեն որ աստծո խոսքը ճիշտ է, գմերժեն, իրենք պատասխանատու են, բայց մեկը պիտի չի գրնա աստծո ասել, ավելի չէի գիտեր կումասի, վստահ չի գիտա, թեր գբրբդեի, որ հայտնի չեր, լման չսիր ինձի տուն ով ես, չի հայտնի վեցար ինձ, ես անոր համար գործն ծուցի իմ, անոր համար դժոխ պիտի երտամ, այո դժոխ պիտի երտաս, որովհետև աստված քեզի հայտնեց, եւ տուն հոս գրնաս, քիրքեր կրել, հագաճարել, ծաղրել, դգար հավատացյալներ երբեմն հավատքեն մոլորեցնելու չափ համոզել իրենց վրա իշխել, որ ձեր հավատքը բարաբ է, բայց աստուծո առջև անպատասխանի պիտի մնաս, ամոթով պիտի մնաս, պիտես այո, տուն ճիշտ ես, տուն ճշմարիտ ես, ես գիտեի, բայց մեղքը ավելի սիրեցի, բայց չի հավատացի, բայց սիրտս խստացուցի, բայց ծաղրեցի, բայց հետաձգեցի, որպեսզի անպատասխանի մնան, ամենանց, ոչ մեկը գրնայինք ինքը չկմեղացնել, արդարացնել աստուծո առջև, քանի որ աստված հայտնեց, աստուծո պատկերը, էությունը հստակ է, աստված ինքսինքը մեզի գպանա, ամեն բան բաց է, խորհուր չի գա, քախնիկ չի գա, աստված հայտնված է, ամենեն առաջ աստված ինքսինքը հայտնած է բնության մեջ, իր ստեղծագործության մեջ, Սամոսը գսե, երգինք աստուծո փառքը գպատմե, եւ երգինքի հաստատություն անոր ցերկերուն կորձերը գցուցնե, օրը օրին կհայտնե խոսքը, ու գիշերը գիշերին գցուցնե քիդությունը, ամբողջ ստեղծագործությունը, դիեզերքը, աստված եւ անոր էության մասին գխոսի, անկան հայտնի, անկան հստակ է այս ամբողջ անսահման դիեզերքը, դարածությունը, մեծությունը, միլիարավոր աստղերը, միայն անսահման աստված, իմաստուն աստված կրնաս ստեղծել, եւ ներքին դիեզերքը, չխոսինք միլիարավոր կիլոմետր հեռու գտնվող աստղերու մասին, ամենեն բզդիկ հյուլեն, որ չենք տեսնել, բարձաչկով երբեք պիտի չտեսնենք, հյուլեի մեջը, որ չենք տեսած, ամեն մեկ հյուլեի մեջ 30-ը ավելի մասնիկներ կան, մարդուն ուղեղը գսարի, եթե փորձե երևակայել, եւ քիդնականներ այդ չի տեսնված մասնիկներուն ամեն մեկուն անուն ունին, շարժումները գիտեն, անոր գհավադան, բայց այդ հյուլենը ստեղծողին, որ մեր ուղեղին, աչքին, փչիչներ այդ հյուլեներեն շինված են, ամենահեռավոր աստղը այդ հյուլեներեն շինված է, նույն անցն է, որ այդ աստղը շինեց եւ այդ հյուլեն շինեց, եւ մեր աչքը եւ մեր միտքը շինեց, եւ մարդկային չղային թրությունը, միլիոնավոր կիլոմետր երկարությամբ մեր չիղեր եւ երակները շինեց, եւ դակավեն ասել, որ աստված չենք տեսնել, չենք գիտեր, ասկան գամավոր գուրություն եւ դքիդություն ներելի չէ ոչ մեկուն, բայց աստված ինքսինք ավելի հստակ, ավելի հայտնի ենելու համար աստված նաեւ մարդացավ, հյուլեն գրնակ չի տեսնել, աստղը շատ հեռու է, բայց մարդը մարդ կտեսնա, կովդ նստած մարդում ես, պատմության մեջ բոլոր տեսած լսած մարդերուդ ես, աստված մարդացավ, աստված մեզի ես եղավ, մեր մեջ եղավ, մեզ մե եղավ, դեր Հիսուս Քրիստոս աշխարհ եղավ, ապրեցավ, անոթեցավ, մարդկային զգացումներ ունեցավ, մարդ էր, բայց աստված, անոր համար գրծավ ասել, ես ու հայրը մեկ ենք, ան որ զիս տեսավ, հայրը տեսավ, աստվածության բոլոր լեցունությունը դեր Հիսուս Քրիստոսի մեջ է, եւ աստուծո պատկերը կտեսնանք Հիսուսի մեջ, ասկան բարձ եւ հստակ, բայց աստված դագավին ասկե ավելի բարձ ընելու համար, ինքսինքը հստակ հայտնելու համար, որպեսի
Ան բադասխանի մնան բոլոր անհավատները եւ մեղավորները այս հստակ պատկերի մեջ նաեւ հստակ քիզեր գտնե մի քանի բարձ բարերով ինքսինքը իր անձը մեզի հայտնելու համար աստված ինքսինքը նկարած է պատկերներով որոնք մենք կարողանանք ըմբռնել հասկանալ աստուծո նկարակիրը աստուծո սերը աստուծո էությունը հասկանալու համար մի քանի բարձ բարեր որ ամենաբզդիկ մանուկը կգրնա հասկանալ որովհետև այդ բարերեն առաջինը հայր բարն է աստված հերուն նստող անց մեջը կոմպյուտեր մեքենայի վրա գոջակներ գոխով որ աստղերը թարցնե մարդիկը թարցնե դեղմը պատերազմն է դեղմը երկրաշարժն է ոչ աստված մեր հայրն է ով չուզեր հայր ունենալ հայր մը որ գսիրե Ձեր Երևակայած ունեցած ամենեն անուշ, ամենեն բարի հայրիկեն ավելի աղբոր հայրիկմը, հայրիկմը, որ չի մեռնիր, սիրտի քրիստ չունենար և քեզի որ չի ծկեր, քեզ ճամփան չի ծկեր, հայրիկմը, որ չի ծեր, որ հիմա երեք ամիս է անկոր ձեմ գներեք, գատովի չի գրնան պերել, ամարը բաղբաղ պիտ չի գրնան պերել, մի այն հաց և քիչ մը բանիր, հայրիկմը, որ չի ծեր, որ այսօր հոգնած եմ բդուդի չեմ դանիր, Հայրիկ մը որ միշտ ներգայ է, միշտ երդասարդ է, միշտ արույք է, միշտ գարաչնորդ է, միշտ կխնամ է, միշտ հետդ կխաղա, քեզ գսիր է, հայրիկ մը որ զորավոր է, դու պաշտպան է, որչով հայրիկներ կան այսօր, իրենց ընտանիքը պաշտպանել կուզեն, ուզեցին պատմության մեջ, բայց առաջ հայրիկները սպանվեցան վերջնալ ընտանիքը, կամ ավելի իրենք թշվարացնելու համար, առաջ ընտանիքը սպանեցին վերջը հայրիկը, աս հայրիկին մեկը չի գրնար տպնալ, զորավոր հայրիկ մը Գադարյալ հայրիկ մնա մեր աբական գմդածը ցուն կնացած ադեն հայրիկը քո աբակատ գմդածը ինչ կորզի բիդի տնակիդը ինչպես բիդի մխիտարը ինչպես բիդի առաջնորդը կիդը ծմեր գմդան աշուն գմդան տբրոցական պետք է վերարգու պետք է հովանոց պետք է գաշի բայսակ պետք է քիրքեր պետք են ցուն մդածը ու պետք ունես ինքը գհոկա գսնամե ինչպես հայր մը գտայր զավակներուն վրա Այնպես դերը գտա իր որդիներուն, իր մե վախցողներուն վրա։ Եվ հիմա շատ բարձ հարցումը, աստված քու հայրդ է։ Ես մի դուզեի ասանք հայրիկ մը ունենալ։ Դերևս տունս ես ես ալ ասանք հայրիկ մը գուզեմ ունենալ։ Բայց ասի քու օտոմատիկ իրավունքդ չէ։ Ինք հոժար է քու հայրիկդ ըլլալու։ Բայց տուն պետք է նաև հոժարիս իրեն զավակ ըլլալու, իրեն որդի ըլլալու։ Իր հայրիկ լալուն գասկա չիգա, բայց ինչու մարդիկ կդարաբին, ինչու անհույս են, որովհետև աս հայրիկին զավակ չան ուզերելալ, Հիսուսը սավ շատ բարձ գերբով, որոնք, որ զինք ընդունեցին, այսինքն դեր Հիսուսը ընդունեցին, ասոնք Հիսուսի ներշնչած պարերն են Հովաննես առաքյալին, միայն անոնց, անոնց և միայն անոնց իշխանություն տվավ Աստուծո որդիներ ըլլալու հայր Բայց ոչ միայն հայր Աստված նաև մեր մայրն է Մայր որ դարձյալ ընդանեկան սիրո ամենակարծր գաբը գծուցուն է Բայց հայրը երբ որ ավելի զորությունը գծուցուն է Մայրական սերը ավելի նուրբ սկացումներ գարդահայդը Ավելի գագուղ է ավելի փուխ է ավելի սկայուն է Ավելի հոժար է զոհվելու համբերելու եւ աստված ամենեն քաղցր մորմեն ավելի փուրն սեր ունի որովհետեւ աստված նաեւ մեր մայրն է ճիշտ է որ սուրբ գիրքը աստված ուղագի օրեն մայր չի գոչեր բայց երբ որ հայր գսը հայր բարի մեջ նաեւ գա մայր բարը իր խորունգ իմաստով անորամար աստծո խոսքի մեջ կգարտա քեզ իր փեդուրներով պիտի ծածկե Եվ երբ որ թրջուններուն կյանքը սերդեն գրեցնենք, որ արու թրջունը հայրը չէ, որ իր զավակներ, իր փեդուրներովը գծածկե, հովեն, անցրևեն, թշնամիեն, հավա, մայր թրջունն է, որ զանոնք գբաշտմանե, մայր թրջունն է, որ այդ բաշտմանելու, իր փեդուրներուն դակ առնելու հոգին ունի, եւ ծննդոց կրկին այդ առաջին համարը, որ գարտացի, աստուծո հոգին ջուրերուն վրա գշարժեր, Աստուծո առաջին հայտնությունը զաստված կներգրացին է թարցյալ ըստ բնակրին, Աստուծո հոգին ջուրերում վրա գշարժեր, ինչպես թրջումը, որ գթևած է
իր փույնին վրա գբաշտմանը շարունակ բուկաճիշ հելիկոպտերի վես մեկ 2 մետր բարձրության վրա մնայուն գերբով գտեվածը ճշմարելու համար թշնամիներեն օծերեն բզդիկ դոցմե որ գուզեն կալ հավգիտները կամ ցակուկները կողնալ աստված ճիշտ ածպես իր ստեղծած ճուրերուն աշխարհին դիեզերքին վրա գհսկեր որբեսի սադանան իր կորձը չի քանդե Եվ Հիսուս Երուսաղեմի վրա ասի մաստով լացավ, ճիշտ մորմեմը ավելի, երբ որսավ, ինչպես հավը, իր ծակերը, իր թևերունդակ կժողվե, Երուսաղեմ, Երուսաղեմ, Բեյրութ, Բեյրութ, հայ ժողովուրդ, ցեզ ուզեցի ժողվել, բայց դուք չուզեցի, աս ամենա նուրբ մայրական սկացումը, աստված ինքը գուզե քո մայրը դլալ։ Այսօր եթե թերթի մեջ նկարներ տրվին, ամենեն արդարոց անցերու, ամենեն միտքով դգար անցերու, երկու գլուխով անցերու, կամ չար ոճրակործներու, 100 հոգի մերծուցած քողիմը, մարդասպանիմը, ամպարոյիմը, թմրեցուցիչներ կործածող ձախով, հազարավոր անցերու մահվան բաջար եղող անցերու, եւ ըստվի Ասոնց համար մայր կպնդրվի։ Քանի հոգի գխորիք, որ թեգնածու կներգայանա։ Եթե նույնիսկ խոստացվի ամսական ասկան 1000 ոսկի բոլոր ձախսերը, բոլոր հոգնությունը պիտի հոգանք, դունալ պիտի դանք։ Ով գուզե արանք քեշ մարդումը, ամբետ մեգումը մայր ըլլալ։ Աստված ինձի, քեզի, մեզմե ավելի չար, մեզմե ավելի քեշ, բոլոր մարդոց, աստված ինքը հոժարը մայր ըլլալու։ Բայց հարցումը ասը, մենք հոժար ենք, զինքը որպես մայր ընդունելու և անոր թևերունդակ պաշտպանություն գտնելու։ Հրյաները մերժեցին, անոր համար չարտվեցան, գործվեցան, մենք նույն սխալը չի կործենք սիրելիներ։ Երբ որ աստված ինքը հոժար է, մեզի մայր ըլլալու, հայր ըլլալու, մենք ասենք այո դեր, շնորհակալ եմ, Չեմ ասկինար, ինձ իվես մեգեն, ինչ գուզես, որ գուզես իմ հայրս, մայրս ըլլալ, հաց եթե դուն գուզես, ես ալ բադիվ գսեմ, եվ գուզեմ կոնարությամբ կու զավագտ ըլլալ։ Երորդ պար մնալ գա, որ աստծո խոսքի մեջ կհանդիպինք, աստուծո մեզի է դունեցած սերը հարաբերությունը հստակացնելու համար, եվ այդ պարը պարեգամ պարն է։ Ընդանիքը ինքնապեր ապար գուկա, բայց պարեգամը չի ձնիվ, պարեգամը գտնվի ընդրության որոշումով գլա։ Եվ ամենամեծ քանցն է գյանքի մեջ ճշմարիտ իրավ պարագամ ունենալ։ Մենք հաջող պարագամը սերգսենք մեկուն համար, որ երեք ծանոթացանք, դեռ մագանուննա չենք գիտեր։ Պարագամ, պարագամ գսենք, ընկեր գսենք, բայց ձեզիս եմ, որ եթե գյանքի մեջ մեկը, մեկ կամ երկու իրավ պարագամ ունենա, ամենը հարուստ մարդեն ավելի հարուստ է անիկա։ Իրավ պարագաման է, որ գսիրի առանց շարժարիտի, առանց փոխատարձ ագնգալության, առանց փոխատարձ սերը սպասելու։ Պարագաման է, որ քեզի գմոդենա, երբ ուրիշ ամեն մարդ քեզ գլկե նեղության ժամանակ։ Եվ աստված ինքը մեր պարագաման է, ինքը հոժար է այդպես կոչվելու և այդպես կոչելու մեզ։ Աբրահամի համար գգարտանք, Աբրահամ, աստուծո պարագամը։ Երբ որ աստուծո մեզ պարագամ ունիս, ալհոգ գնես, բադերազմը, ռումպերը, անկորձությունը, առողջությունը, թիվանդությունը, ընտանեկան բարակաները, ամարը ինչ պիտնես, ծմերը ինչ պիտնես, հագուստը դուր դրան պիտի գա։ Աստուծո մեզ պարագամ ամեն բանին, ամեն բանին կստեղծած է, իմս է, և այդ բոլորը քեզի է, եթե դու աստուծո պարագամը ըլլաս։ Բայց գիտեք, պարագամությունն ալ երկու ստեք գլա։ Այսինքն, եթե աստված իմ պարագամս է, ես ալ աստված իմ պարագամս պետք է ընդունիմ և ընդրեմ։ Անոր համար Հիսուս աշակերտներուն ասավ, ես ձեզ պարագամ անվանեցի, բայց նայեցեք ինչ պայմաներու դա, Հովանու 15-13-րդ համարեն պիտի գարտամ։ Այս է իմ պատվերս, որ մեկս մեկ սիրեք, ինչպես ես ձեզ սիրեցի։ Ասկի ավելի մեծ սեր մեկը չգրնար ունենալ, որ մեկը իր գյանքը պարագամներուն համար տնե։ Դուք իմ պարագամներս եք,
Եթե ըներու լակ ինչ որ ես ցեզի գបត្តិրեմ Ասկեդ գծած զարաչեմ անվաներ Վասենզի զարանչի կդելիվ դերի ինչ կնե Հավա ես ցեզ բարեգամ անվանեցի Վասենզի այն ամեն բաները զորոնք իմ հոր մեծ լսեցի ցեզի իմացուցի Երկու պայմաններ գրիշվին ոս բարեգամության Մեկը իր գողմեն Մեկը մեր գողմեն Իր գողմեն ասը Ցեզ բարեգամ անվանեցի Paragamı, ir paragamen kaktik çibahir. Entegarage, cişten ansı, bor ammeren müderin paragamı de, gez kişerin alırla, uraklur, dıkurlur, voç haşiv günez, bor meçtev anabahove, voç haşiv günez, bor martın orkınatsav, gertaz turu gizarnez, ad urakluru gudaz, kides bor bid urakana, ad dıkurluru gudaz, kides bor bid mıkitare kezi, kides bor cerkusit bittine, miyasin bid agotek, yetek keşgur mene. Եվ Հիսուս սկսե, ինչ որ իմ հոր մեզ արի լսեցի աստուծո բոլոր քաղնիկները, բարեգամ է, երկինք են քաղնիկները, Հիսուս եկավ, իր բարեգամներուն պատմեց, հայտնեց. Ամբողջ Սուրբ Գիրքը աստուծո հայտնություն է, որտեղ ինքը բարեգամ է մեզի գվստայի, գուզե իր բոլոր ունեցածները մեզի ծուցունել, պատմել. Անձանոտ մարդումը, եթե ցերկերնի հանգարց աթամանտ մադանի մանցնի, որ 2-3 միլիոն դոլար գարժե, Անձանոտ մարդու մեր տակ կսակ, ասանք մադանի մը կդա դունս է, ավոր է, գխաղակ անակ գծությունեք, փողոցը խանութպաներում գծությունեք, կախտի գմայեք, բայց այդ մեկ պարեգամը, որ իրավ մտերին պարեգամը դե, գրնաս մեկ կիշեր անցնել առանց լուրդալու, անգարելի է, եթե իրավ պարեգամը դե, այդ ասաց ճշմարիտ մտերմությունը, վստահությունը գա, ես կիշերին գերտաս գծությունես, որովհետև այդ կեպաժին պիտանես իրեն, Հայժին եթե չի անեսիս, ինք բիրուախանա, ինք կդածիվ ես, հարեգամը ասէ, եվ Հիսուս ճիշտ ատպես, աստուծո պարկը, աստուծո մեծությունը, աստուծո սերը, աստուծո շնորհքը, աստուծո ողորմությունը, աստուծո փրկությունը, եկավ, մեզի պատմեց, ես ձեզ հարեգամ անվանեցի, ամեն քաղնիկները բիլսեմ, երկինքի մեր ընտանիքին, սուրբոքի մասին, աստուծո մասին, բայց մեր գողմենը պայման մգա, դուք իմ հարեգամներս եք, եթե ընելու լակ, ինչ որ ես ձեզի գបត្តិրեմ գտեսնակ նոր այն բարեկամության մեջ դժվարությունը իր գողմեն չէ մեր գողմենը ինք ամեն բան մեզի հայտնեց եւ բարձ բատվիրանքներ դվավ եթե իրավ բարեկամ ենք մենք գալ պիտի հնազանդինք մենք գալիր բատվիրանքները պիտի մենք ուրախությամբ շատ ուրախությամբ երբ որ բարեկամը դատմադանին քեզի բեր ասե որ բայե քեզի տողլա վերջնալ եթե վար ասե որ մի անիշ գլա բզդիկներ ռուս համար Դպրոցը մի դարձանակրվին, ես շատ սպաղած եմ, գերտաս գարձանակրես, գսես, որ շատ սպաղած եմ, ոտը դակ։ Վարգան հետը չենք խոսիր, եվ իր ամենաբարձ պատվիրանքը, աբաշխարեցեք, ավետարանին ավետացեք, ձեր մեղքերը Հիսուսի արյունով լվացեք, չեն գներ, եւ գսպասենք, որ ինք պարագամը լա, շարունակ մեզի, պրինտ, շակար, ալյուր, ուդելիկ, պաշտպանություն, առողջություն, վերգե, դուն վերգե, մենք կկործած ենք, բայց քեզի կարևորություն չենք դար։ Ճաշի գնստինք, այն օր ռադիոյին վրա Հիմա մերած է անոր համար գրնամսել, բատվել եմ սավ գենտանիի գնմանին, անոնք որ առանց ավոտքի ճաշի գնստին և գուդեն, գլապեն, ես ատ պարը բիտ չի կործած էի, պայց ուրիշ պար մնալ հարմար չի գա, կիտեք մեգուն համար, որ աստված դարինոր վրեն գերագուր գուդա, ուդելիկ գուդա, կիտե որ աստուծ մեգուկ է, և առանց աղոտելու, առանց շնորակալություն հայտնելու, մարդ մարդու այսօր, եթե մեկը քեզի բիկ քրիչ մտա, Մանավանդ հիմա որ արժեք ունեցավ, առաջ 15 կուրուշ էր, հիմա 50-100 չեմ գիտեր ինչ աղածը, կոնե մերսի մը գսես, Աստված քեզի ամեն օր մեկ բիկ քրիչի չափ չարժեր, որ շնորհակալություն հայտնես, բարեկամ, բայց պետք է անպայման իր խոսքը գադարենք, հնազանդինք, աբաշխարենք, չորրորդ փարը քիչ ավելի մտերիմ է, և Աստված դարձյալ Ինքսինքը մեզի կներգացնե, որպես մեզ սիրող անձը, մեզի թարբասող, մեր յետևեն թարծող անձը, որ մեզի շատ կսիրե, որպես մեր սիրականը, մեզի սիրահարած, բարին ամենասուրբ իմաստով։ Ճշմարտաբար, մեղքը մարդիկ անկան գործուցած է, անկան հասարակցուցած, անկան աղավաղած է, որ երբ որ սիրո աս իմաստով բանը խոսենք մարդոց միտքը, սերային և աղդոտ պաներու գերտա, և գսեն, մեղա մեղա աստված ադանք մեզի գսիրը։ Բայց իրական սերը ան է, որ աստված
Ամեն բան ցկած է եւ մարդը իր գլխավոր հետաքրքրության սիրույն արարգը արած է ամենախորունգ բարեկամությամբ ամենամնայուն մտերմությամբ սերը ասը սիրել ասը գադարյալ վստահություն սկացումներու ամենափուրն աստիճան զոհողություն որ սիրած անձին համար մարդը ինքսին կվար գնեդը գրակներուն արջև երթա գմերնի հոգը չէ ուրախությամբ գմերնի որ իր սիրած աղջկան դուն համար մերավ նետվեցավ զոհվեցավ դիմացինը հաջեցնել իր ամբողջ օրվա 24 ժամվա սպաղումը գնեգադը իրական գսիրը կորձի չերտար հասերեն ետ գմրա իր սիրած անձին դունի շուրջ գտապարի որ եթե բադուանեն անգամ երեսը գարերա դեսնան երկու դողում են էդ էսե որ այսօր ակեզ գիշեմ գսիրեմ հերացայում մենը ծայն ալսը Եվ Աստված ասանք մեզի գսիրը մեզի համար գաբրի Աստված մեզի համար գզողվի Աստված եւ հավատարիմ գմնա մեզի Աստված Աստված մեզ գսիրը Աստված մեզի բարին այս սուրբ իմաստով սիրը հարած է Նայեցեք Մարկարեն ինչ գսե օֆսիա երկրորդ գլխու մեջ 14-րդ համարը գսե անոր համար ես զանիգա պիտի համոզեմ եւ զանիգա անապատը պիտի դանիմ եւ անոր սրդին պես պիտի խոսիմ Սիրտը սիրտ Աստված քեզի պիտի խոսի արանցին ժամատրություն ու գուզե ունենալ Աստված քեզի քաղքնի բաներ բերեսե իր սիրտը բերի բանա որ ես քեզ գսիրեմ քեզի համար հոգի գուդամ քեզի համար ցանկս գուդամ եւ նույն քլխուն դաստին որ տամարի մեջ գսե եւ քեզ հավիդյան ինձի պիտի նշանեմ եւ քեզ արդարությունով իրավունքով ողորմությունով ու կտությունով ինձի պիտի նշանեմ այո քեզ ճշմարտությունով ինձի պիտի նշանեմ եւ դերը պիտի ճանչնաս եւ նույն մարգարեության մեջ 11-րդ գլուխ քեզ ինչպես դամ ով Եփրեմ քեզ ինչպես հանցնեմ ով Իսրայել քեզ ինչպես ատմայի պես ընեմ քեզ ինչպես սեփոյի պես տնեմ իմ սիրտս ներսիտիս կխրովի գարեկցություններս ալ միանգաման գփրնգին աստված անսահման հոգի Աներևույթ էակ, դիեզերք ամպոչ ինքը ստեղծածը, միլիոնավոր հրեշտակներ ամեն օր սուրբ շուրջը գտարնան, անոնց մով կող չէ, եւ մեզի վես դշվար, դկեր, ձերացած, խրված, ինչ որ գուզեք ասեք, մարտերը գսիրը, որպես դիեզերքի ամենասիրելի, փախցալի էակ, եւ աստված չամը չնարսելու, որ սիրտը գպրնգի, գարեկցությունները գպրնգին, Մեր անունը եւ փորձը սիրտ արագ կզառնե։ Որս զավագս, աս անցես ստեղծեցի։ Գուզեմ այդ ժամանակ անցնել, գուզեմ որ իմ դունը սկաբիջան միասին ելնանք։ Աստված մեզ ասպես կսիրը եւ մենք անդարբեր, անհոգ դուրջունինք։ Եթե լսենք որ Մուխտարը մեզ մո վերակրթված ավել ուրախ կլանք։ Թաղի Մուխտարը մեր դունը եկերը մեզի աչելություն մի դա մեզ մո վերակրթված կոնե գաշտմանը թուխտանելադեն թուրություն գտա։ Եթե լսեք որ նախարարը մեզ մո վերակրթված է, եթե լսեք որ նախակամը, եթե լսեք որ անկրյոթակուին, Ռիգան, Գորբաչով, մեծերո անունները, մեծ տերասաններ, միլիոնադեր մարդիկ, մեծ Նոբելյան մրցանակավոր անունից արերը մեզի գփնդրը հաջնի մեջ Աշրաֆիա Բուրչամուդ Թեյբիթ Խմեմեդը, քեզի գսիրեմ որ եկա միասին ամուսնանանք, ընտանիք կազմեք, ինչ կսկանք, եւ Աստված չամը չնար ինքը Ճիշտ ադանք բադանի վես փողոցներ իշնանու մեզի փնդրելու, որբեսի մեզ սիրը իր սերը մեզի հայտնը եւ մեզ իրեն շահի։ Անոր համար միան չերկենք, ով հոգվույ սիրով Քրիստոս, աբրինք, ով հոգվույ սիրով Քրիստոս, թող եսալ կուքովը թրչիմ, կուքովը տկամ, քեզի հետ ըլլամ։ Մերնել են վերջբիրի չէ լադիկա, եթե հիմա Հիսուս կուսիրագանըտ չէ, ադոր համար Սուրբ Հոգին գողմե, անոր բարերով, ամեն մեկ անձի, որ դագավին անաբաշխարը, գաղաչեմ, եթե Աստված գաղաչերը մենք ով ենք որ, ասենք որ չէ արժանապատվություն գա, ինչ աղաչեմ, Աստծո գողմե ենք ասեմ Հովնանի պես, Տեր 40 օր գա, եթե չաբաշխարեք, ամենդ պիտի գործվիք, ոչ, աղաչելով գսենք, ըսկացումով գսենք, եթե չաբաշխարը մեկը պիտի գործվի, ժող պիտի դերթա, բայց դերը չուզեր որ մեկը գործվի, անոր համար իր սերը ասենք փուրն գերբով մեզի գարդա հայդը, Չի կոցենք սիրդերնիս, սենք դեր ես ալ քեզ գսիրեմ, աբաշխարել ասը, Հիսուսը սիրել, երբ որ մեկը գսիրես, անոր հետ կերտաս, անոր խոսքը գնես, անոր բարեկամ գլաս, անոր ընտանիքի անդամ գլաս, անունդ մագանուն դա գփոխես անոր համար,
Չարժեր Հիսուսի համար մեղավոր անունեն հավատացյալ անունն է, ավելի լավոր անունը։ Ով գուզե մեղավոր մաքտիրով ջանցվել։ Դեսած եք մեկը տրամվրա, ամենը մեծ մեղավորն է Ալլա, ամենը չար մարդն է Ալլա, տրամվրա գրը մեղավոր դեր եւ դիգին ասին չյան։ Չար մարդ ասի, երեք հոգի մեր ծուցած է, ամեն օր երկու շիշ վիսկի գխմ է, ասանք ամպարով մեկն է, աս բոլոր դուները, որ ունի հարստությունը ուրիշին իրավունքն է գողոպտած է, մադերազմեն օգտված է եւ այն ոչ։ Եվ վերջին պարը, որ ասկե քիչ ավելի մդերիմ է, անալ Աստված ինքսին կգհայտնե մեզի որպես մեր պեսան, երգնավոր պեսան, ամուսինը, գյանքի ընկերը, սիրողեն առավել գադարյալ վիճակմը եւ ամբողջական միացումը կներգրացնե այս պարը պեսա։ Ամուսին, անոր համար Հիսուս եսավ, սիրելով սիրեց իրենները մինչև վերջը, որովհետև ամուսինը անանց դե, որ կապված է մեկուն, մինչև մը, մի նայեք անոնց, որ մինչև մեկ տարի, երեք կգարտա 33 տարական երկիչ մը, արդեն 4 անգամ ամուսնացած է 5-րդի մեջն է, եւ դերևս եթե մինչև 50-60 տարական, լա 20 բիդը լագան, 28-ը 30 անգամ ամուսնացողներ շատ կան հիմա, ռեկորդ չէ այսին, գինեսի մեջ չի մտնար 28-30, ավելին գա, բայց Աստծո սերը այդպես չէ, մինչև մը, Քեզ հավիտենական սիրով սիրած է, հավիտյան ինձի նշանեցի։ Ասկի ավելի մեծ սեր չի գա, որ մեկ իր կյանքը բարեկամներուն համար տնե, Հիսուս իր սերը փաստեց մեզի համար մեռնելով։ Քեզի համար, ինձի համար Հիսուս մեռավ, եկեղեցին համար իրանց մատնեց, հավատացյալին համար, աշչենքին ասկղմինդրին համար թուն մի մեռնիր, Հիսուս է իր կյանքը գղմինդր ազատելու համար, կմպետ ազատելու համար չէ, որ մեռավ, հոգիդ ազատելու համար, ան է եկեղեցին, փրկված հոգին, որպեսզի թուն իր հարսը ըլլաս։ Ահա, բիդեսեք, շատ խորուրդ է ասի, մարդ, Աստված, ինչ ասել է իր հարսը բիդելնանք, հատ շատ բարձ է, թուն հիմա սրդիտ մեջ կհասկնաս, ինչ ասել է Քրիստոսի հարսը ըլլալ, մի այն հավատա և ընդունե, մի հարցներ ինչու, մի հարցներ ինչպես, մի այն հավատա և Աստուծո փառք դուր, ճշմարիտ սերը երկու փորձակարով կհասկացվի, մեկը, երբ որ սխալ մը կկործվի, երկրորդը, երբ որ վտանգ մը գա։ Սխալի ադեն, մի այն ճշմարիտ բարեկամը դե, որ քեզի կմոտենա և սխալը երեսիդ կուտա, գարեկցությամբ կուտա, անուշությամբ կուտա, բարերով չի սեր տերևս, փեմեն բորալով, թերթի մեջ հոտված կրելով չէ, բայց մդերմության մեջ քեզի գսե, աչքով կհասկացնե, ձևով մը կհասկացնե, որ գիտնաս, որ աս արարքը սխալ է, օդարները, օդարները հոգերն ինչ է, ինչու քեշ բիլլան, ընտագար, այգը վրատ կխնտան, գերտան ուրիշին գմատմը, բայց քեզի չեն սեր, բարեկամը քեզի գսե, և Հիսուս ճշմարիտ բարեկամ է, և վտանգի ադեն, եթե հանգիստ են օրերը, գուկան, գճաշեն, շեմ մնա սկսեն, լավ մարդ սկսեն, կավատները կպարծրանան, շիշերը կբարբվին, բայց վտանգի ադեն, նեղության ադեն, երբ որ հիվանդանոցն ես, Եվ բիդի կա բիդ այցել է, բայց եթե այցել է, գրնալ հիվանդանոց են բռնել, 100,000 ստորագրի աստը, չէ, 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 մենք ասկա, չեմ ճանչնար, ամիսներ գանցնի քովը լաչիկար, որտեվ աղքատ ես, գրնան բռնել հիվանդանոցը, բա դահաձ են ասանք դեպքեր, վտանգի ադեն գլկեն ամենը, բայց ճշմարիտ բարեկամը, դու նենալ գծախեր գուկա, ատ ռիսկը գարնե հիվանդանոցը իրեն բր, անշուշտ բարեկամս է, ամենը լավ բժիշկ կբերեք, առաջին գարկ բարգեցեք, չունի մարդը, բայց բարեկամը կյանքդ պիտի ազատե, հետդ կգնա, չի գնար ազատել, նորեն դուրս չի փախիր, ցերկդ կբռնե, քեզի հետ կընկերանա մինչև մահվան և կյանքի սահմանը, ասե իրական սերը, որ կմոտենա գազադը, և Հիսուս, երբ խաչին վրա բարձրացավ, ատ մեկ արարքով, ճշմարիտ սիրով, ճշմարիտ ամուսինի, սիրագանի, այս երկու քննություններն ալ հաջողավես անցուց, Հիսուս խաչին վրա երբ գմերներ, ամենեն առաջ քեզի իսավ, ինձի իսավ, թուն իմ բարեկամս ես, բայց գիտես, թուն չար ես, թուն մեղավոր ես, թուն Աստուծո օրենքը ոտնագող հրաձես, թուն տժող պիտի երտաս, թուն սխալներ ունիս, անոր համար ես խաչին վրա գմերնիմ, այդ սխալներուդ պատճառավ, անոնց կինը վճարելու համար, Աստուծո արդարությունը քոացնելու համար, և նույն ադեն Հիսուս խաչին վրա են մեզ ամեն մեկուն իսավ, քեզ գսիրեմ, անոր համար իմ կյանքս կուտամ քեզի համար, իմ արյունս կթափեմ, կյանքս կուտամ, որպեսզի թուն նոր կյանք ունենաս, թուն չես ուզեր,
اسنور گیان کوننال همان سرانی و سنو مگر بر اشکاری همین انشانه بر یهیل همان سرانی مچ کشروتیک سن یک مبرد سدر یه بر میرن اندانگان پرگام لرن مگیرن ایچلوتیان اگر سن یک یه ایر هد نگار مپراف نگاره هیسوس کتسمانی مچ زونگی اگر ام پوچ مر مخگره ارتن اسین گسکا زانروتیونه یه سدانان گهارپسگی ایر برا یه بیر Աչկերը տեւիվեր բարձրացած գաղոթե, որ Աստված ինքը զորացնե եւ Աստծո գամքը լավ, Հիսուս Գեթսեմանի մեջ։ Եվ այդ նգարը իր երդասարդ պարագամին նվիրեց, բայց երբ գմեկներ հանգած սենյակին բադերուն աչքը հանդիպեցավ եւ դեսավ, որ քիշերոտիկի այդ սենյակին բոլոր բադերը զարդարված էին աշխարհիկ նգարներով։ Այսինքն դուք հասկացեք գիսամերկ թերասանուիներու աստղերու նկարներով միայն գոշկագարները չեն որ ադանք նկարներ գպակցնեն համասարանի մեջ է գպակցնեն բանկային օրերներ է գպակցնեն երբեմն շատ բարեգիրտ գործված մարդիկ իրենց ներքին սենյակի մեջ ադանք նկարներ գմահեն եւ երբ որ ովևէ ծով այդ սենյակը մուտք կունենաք դեսնակ դուք նայելու գամչնակ բայց իրենք օրը 24 ժամ նայելու չեն համչնալ Keşes kat paragamı pat pam mı çısaf, çıkert çıkınat. Atka hak mı en mikani ol bitmenar, uremen asiga iran müderim ından egan paragam ner, ha çort or noren aytselut yana gav. Tur ızar gav, nersen çaymı müdir ısaf. Tur hırat, nayetsa var yerda sartı, astıcan mı tırazı, badin vıra anak astıcanı vıra geçacı. İnç gines ısaf, saf. Yerek yer portun kaçır, nıgara ari yef داری بعد این وره تری هدو واری چه اطور این وره نسته چه اسکسه تیدل هیسوس که تسمانی ایمه اشکالی میخ گرون امار گولا یفکو به ترسانو ایمه میسکو امو اوریش ترسانو ایمه اوریش ترسان مه چی گر چه تیدل ایساب انور امار پری اساس دو جانه یوان من نگر میره براری یو اسکه ورچی این سن یاگیز میچ میان میک نگر بیدلا هیسوسی نگره یو گیانکیز میچ Միայն մեկ առաջնորդ, մեկ փրկիչ, Տեր Հիսուս Քրիստոս։ Ինչ ես ուզեր, Հիսուսը գյանքիդ միակ բարեկամը, փրկիչը, սիրականը, առաջնորդը, քու հայրդ, քու մայրդ, քու մդերիմդ անել, Հիսուսը, որ հիմա քու մեղքերդ պիտի ները, գյանքի բոլոր հոգերդ իր վրա պիտի առնե, քեզի պիտի դա անբադմելի ուրախությունը, Երջանկություն, ուրախություն եւ քեզ Հավիդյան, քանի որ Հավիդյան քեզ իրեն նշանած է, Հավիդյան իր գունը պիտի փոխադրի օրը, աղոթեն։ Ու դեր փակ գդամ, այս սիրույն, այս զողողության համար շնորհքրեմ ես մի ամեն մեգուն, որ գարենանք իրական բարեկամը լավ քեզի կուբատ վիրանքներդ բահերով, քեզ սիրելով ամենափուրն սիրով, մեր բոլոր անցով, միտքով, սիրտով, էությամբ, ժամանակով, դաղանդներով եւ միայն քեզ ոչ թե սենյակին բադին վրա հավա մեր սրդերում մեջ ունենալ միայն քեզ բաշտել, քեզի աղոթել, քեզի խոսիլ, քեզի հնազանդիլ եթե գամ մեր մեջ անաբաշխար հոգիներ այսօր կխնդրեն որ Սուրբ Հոգին զրենք համոզի ամենախորունգ կերպով որ հենց սրդերում մեջ զարնվին եւ հիմա որոշեն Տեր Հիսուսը որպես փրկիչ ընդունիլ Հավիդյան այսօր վնե սկսյալ Farkı tamar. Amen.